Նինոց Մինդայի փարվանապարային համույթը ստացավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հավաստագիր։ Ազգը պահողը, վերբարձրացնողն ու համայն աշխարհին ներկայացնողը դա մշակույթն է։ Հայ-վրացական եղբայրական ազգերն ունեն հարուստ մշակույթ, որը զարգանում է նաև Նինոց Մինդայի մշակութային աշխարհում, ու այս ամենի վառապացույցն արդեն գնահատվում է աշխարհի մեծ բեմերում։ Այսօր ներկայացնում ենք փարվանապարային համույթի կյանքի հերթական հաջողությունները։ Պատվոգիրը, որին մենք արժանացել ենք, երևի թե շրջանում կամ ջավախքում միակն է կամ երկրորդը, քանի որ մենք մասնակցել ենք միջազգային տարբեր փառատոնների, իսկ մեր վերջին փառատոնը, որը եղել է Բուլղարիայում, այնտեղ մեր երեխաները փայլուն ելույթեր ունեցել, այնտեղ մենք ցուցադրել ենք մեր հայ վրացական մշակույթը։ Նշեմ, որ ես փարվանահամույթում աշխատում եմ արդեն 6 տարի եմ, ճիշտ է, իմ մասնագիտական աշխատանքի փորձը արդեն 20 տարի է, բայց հիմնական փարվանահամույթ 6 տարի է, 6 տարվա մեջ այո, ունեցել եմ շատ մեծ հաջողություններ, արդեն երկրորդ անգամ է դուրս ենք գալիս Եվրոպա, ներկա պահից պատրաստվում ենք, փաստաթղթային հարցերն են, այսօրվա մեր տարազներով փորձը հենց այդ համերգի համար է։ Հաջողության հիմնական գաղտնիքը գիտեք որն է, որովհետև մեր ջավախքի արմատները շատ խորն են։ Մենք ենք մեր հայ մշակույթը տարածողը, մեր հայ ոգին անկոտրում է։ Այս երեխաներն ում տեսնում ենք տարբեր գյուղերից են, որոնց մեջ կա շատ մեծ սեր դեպի մշակույթը, սիրո հետ մեկտեղ նաև ինչ-որ տեղ անտարբերություն, երևի դա տարիքային է, բայց նշեմ, որ տարբեր գյուղերից, այսինքն ես ինքս եմ հավաքել լավագույնները, աշխատելով տարբեր գյուղերում, որտեղ չկար մշակույթ, ստեղծելով մշակույթային օջախներ, այդ օջախներից ես ընտրել եմ լավագույններին և ստեղծել եմ այս համույթը։ Սա մի հավաստագիր է, որը մասնակցել ենք օնլայն փառատոնի, այնտեղ ունեցել ենք 4 պար, 4 պարից ոչ մի պարային շարժում, ոչ մի երաժշտություն թերի չի եղել, միայն թերությունը մեր բեմական ոճն է և տարազների խնդիր ունենք։ Ճիշտ է, այդ բեմական արտաքին տեսքը դա մեր սխալն է, որ կարող է շիտկել, մենք չունենք համապատասխան դիմահարդար, մենք չունենք համապատասխան կեցվածք, որովհետև մեր պարերը սիրողական են, իսկ ընդհանուր իմաստը 3 փուլից է կախված, մեկը օնլայն, հաղթելու դեպքում օնլայն փառատոնը մենք պետք է մասնակցեինք Թբիլիսի արդեն կենթանի երաժշտության տակ և կենթանի ելույթ պետք է ունենայինք, այնուհետ արդեն այդ փուլը անցնելուց հետո նոր կստանանք հրավերգ դեպի Եվրոպա, ինչի Եվրոպա, որովհետև սա եվրոպական փառատոն է, այսինքն այսօրվա մեր փառատոնը կոչվում է Մեծ Մեքսիկա, հենց փառատոնի անվանումն է, և ժյուրիները 7 պետությունների ժյուրիներ են, որոնց բախտիկ բերմամբ հայ ժյուրի ունենք այդ փառատոնի քվեարկության մեջ, քվեարկության արդյունքում մեր բալերը չի հերիք է առաջի տեղ, պարզապես գրանպրի ստացել եմ ես ինքս և խումբը, բայց անցել ենք անցողիկ փուլը և պետք է երկրորդ փուլը մասնակցենք Թբիլիսում, ինչի չի հերիք է բալերը, նորից կրկնեմ, որ մեր թերությունը մեր տարազներն են և մեր ընդհանուր պարի համույթի բեմական կեցվածքը, արտաքին տեսքը, որը չի համապատասխան։ Ես փոքրուց հաճախել եմ պարի ու շատ սիրում եմ պարը, պարը ինձ համար և հոբի է, և մասնագիտություն, և ապրելակերպ։ Արդեն 12 տարի է հաճախում եմ պարի և փոքրուց միշտ երազել եմ ունենալ իմ սեփական խումբը, իմ սեփական աշակերտներին։ Արդեն 1 տարի է Մեծ Խանչալի գյուղում պարուսույցեմ աշխատում, աննկարագրելի զգացողություններ են, երբ ունես քո աշակերտները, երբ կարող ես գետնաբեմից վայելել քո աշակերտների ելույթները։ Շատ սիրում եմ այս մասնագիտությունը, ուզում եմ այն ամենի, ինչ սովորում եմ, ինչ ստանում եմ լինելով աշակերտ, փոխանցել նաև իմ աշակերտներին։ Հույս ունեմ, որ կկարողանամ շարունակել այս մասնագիտությունը հետագայում ու լիքը հաջողությունների կհասնեմ։ Համույթի յուրաքանչյուր անդամ մշակույթի տունը համարում է իր երկրորդ տունը, պարը իր կյանքի անբաժան մասնիկը,
Իրենց տպավորությունների ու հաջողությունների մասին մեծ սիրով են խոսում նրանք։ Դեռ վաղ ժամանակվանից սկսել եմ ես պարել, այս ամենը ինձ մոտ շատ լավ տպավորություն է թողել։ Դե ինչպես գիտեք, ունենք բազմաթիվ հաջողություններ, մասնակցել ենք տարբեր երկրներում, տարբեր միջավայրերում ելույթ ենք ունեցել, մեծ բեմերում ենք ելույթ ունեցել, հիմա մասնակցում ենք մենք մի հիանալի, այսպես կարելի ասել, մրցույթի, որի արդեն առաջի մասը գրավել ենք, առաջի տեղում ենք։ Պատրաստվում ենք արդեն երկրորդ փուլը ելույթ ունենալ Թբիլիսիում, այնուհետև եթե այնտեղ կենթանի մենք ելույթ ենք ունենալու Թբիլիսիում, այնուհետև մեզ արդեն հրավերք է գալիս դեպի Եվրոպա։ Շատ հաճախակի ենք մենք հանդիպում, ընկերասեր ենք մենք շատ, շաբաթական երկու անգամ փորձերի ենք մասնակցում, մենք բացիրյանից համախմբված ենք և մասնակցում ենք շատ փառատոնների, մենք երբ որ փառատոնների ժամանակ օրինակ սկաններ ենք թույլ տալիս, մենք կսկսենք զուգում ենք, որպեսզի երկրորդ անգամ այս սկանները թույլ չտանք։ Ես արդեն 1 տարի ինչ ուսանող եմ, բայց պարզ դեռ չեմ դուրս եկել, որովհետև 3 տարեկանից ես եկել եմ, ճիշտ է, եղել են այդ միջումներ, որ դուրս եմ եկել, բայց շատ եմ փոշմանել դրա համար նորից եկել եմ, արդեն մի տարի է սովորում եմ, բայց պարզ դուրս չեմ եկել, որովհետև ես այստեղ բարի գալով ինձ ավելի ազատ, ավելի հանգիստ ու ավելի ուրախ եմ զգում։ Պարը կարելի է այսպես ասած իմ կյանքն է, իմ կյանքի մի մասն է, որը հուսով եմ հետագայում ավելի բարձունքներ մեզ կհասցնի ու հուսով եմ կիսատ չեմ թողնի պարս։ Ես փոքր ժամանակվանից հաճախում եմ պարի, մոտ 9 տարի եկել եմ այստեղ պարի, մանկուց սիրել եմ բերդ պարը, որովհետև շատ լավ զգացողություններ առաջանում իմ մոտ, երբ պարում ենք Բերթը, Բերթի շնորհիվ մենք շատ տեղերում առաջի տեղ ենք գրավել, շատ հաջողություններ է բերել մեզ Բերթ պարը, Բերթ պարի ժամանակ ես մենա պարող եմ, երբ մենակ պարում եմ, անսովոր ինչ-որ զգացողություն է իմ մոտ արթնանում, որովհետև այդ պահին մենակ ես եմ բեմում ժողովրդին ցուցադրում Բերթ պարի բուն նյութը։ Նինոս Մինդայի մշակույթի տունը համալրված է պարարվեստի սիրահարներով, պարային խմբեր կան նաև մունիցիպալիտետի մի շարք գյուղերում, բացի հաջողություններից նրանք ունեն շատ խնդիրներ, որոնց մասին մանրամասնեց մշակույթի տան տնօրենը։ Այս տարի արդեն փետրվարից սկսել ենք նորից այն փորձերը Փարվանա համույթի, եղել են օնլայն միջազգային, մասնակցել են օնլայն միջազգային փառատոնին, հաղթողին դուրս եկել և հուլիսի մեջ, իշկ անգիտեմ, հուլիսի մեջ պետք է գնան Գրեցիա միջազգային փառատոնի մասնակցելու համար։ Ճանապարհածախսը կամ ուտելիքին ծախսը Տորի Թիլվիս հնարավոր չէ մենք են տալիս, կամ ճանապարհածախսը կամ Պիտանյան, բայց ինչ կվերաբերվի արդեն Հունաստաներտով այդ սպոնսոր կամ ծանոթներն ու վաստանում ծանոթների համար մենք ասենք այդ կան մեր շատ ֆինանսներ չունենք, որ ասենք կենյանանք ֆինանսավորի անցան, մենք կենյանք Վրաստանում մեջ ֆինանսավոր, բայց պետությանից դուրս չունենք այդ կան ֆինանսներ ու շատ ուրախ եմ, որ ծանոթները այսօր կուշտ կանգնել են երեխաներին մեր Փարվանային և իրանք իրանց վերային վերուցը ֆինանսավորում է։ Դու ցավոք ցայդի սպոնսոր չունենք, ցավոք ցայդի որ վերցնենք օնամ արքելու խմբեր են ու շատ սպոնսորներ ունին, տարեկան 5-6 պետություն իրանք հնարավորություն ունին գնում են այդ ճիշտը սպոնսորների կողմից։ Այս տարազները հակնելով մենք ցույց ենք տալիս մեր մշակույթը, բարձր ենք պահում մեր հայկական պատիվը և ուզում ենք ցուցաբերել բոլոր տեղերում մեր մշակույթը։ Ես այս տարազը հագնելով զգում եմ ինձ որպես իսկական հայ և ամեն մեկը չէ, որ կարող է հագնել այս տարազները։ Պարը կյանք է, այն ճախրանք է դեպի անծայրածիր հորիզոններ, պարային յուրաքանչյուր շարժում ունի իր կյանքն ու կյանքի պատմությունը, ու այն կերտում են պատանիները, աշխարհին ցույց տալով մեր ազգի խորի մաստ ու արմատակալված մշակույթը, ցանկանանք հաջողություններ նրանց բարդ, միաժամանակ երանելի ճախրանքին։